2026, Հունգարիա։ 16 տարի շարունակ Վիկտոր Օրբանը կառավարում էր այնպես, ինչպես ընտրությունը պարզապես հերթական խորոված փարթի լիներ. պետական մեդիա, ֆեյք ֆաբրիկա, վերահսկվող համակարգ, թույլ ընդդիմություն։ Հետո եկան տնտեսության վատ թվերը՝ թանկ սնունդ, թանկ կոմունալներ, եվրոպական ֆոնդերի սառեցում, Եվրոպայի ամենաբարձր գնաճը։ Ապրիլին մարդ վատացավ, վիճակ փոխվեց։ Մարդիկ գնացին ընտրության։ 74% մասնակցություն, հետկոմունիստական Հունգարիայի ամենաբարձր ցուցանիշներից մեկը։ Երիտասարդները, որոնք տարիներով ասում էին՝ Օրբանին մեկ է, չես հաղթի, սկսեցին հերթ կանգնել ընտրատեղամասերում և անհաղթելի թվացող Օրբանի Wi-Fi-ը պարզապես անջատեցին։ Սա բարձր մասնակցության հեղափոխություն էր։ Հունգարիայում մարդիկ պարզապես մի օր որոշեցին՝ 16 տարին էլ կարող է ավարտ ունենալ։ Դու այս երկրի տերն ես, ոչ թե դիտորդը։ Արի, քարը փեշիցդ թափի, 15 րոպե հատկացրու, գնանք ընտրատեղամաս։ Լայքը, սրտիկը, զարմանքը, ծիծաղը, զայրույթը էմոջի են և միայն Facebook-ում։ Իրական փոփոխության հնարավորությունն ընտրությունն է։ Եթե քեզ հետաքրքիր է, ասեմ, ինքս գնալու եմ և թույլ չեմ տալու, որ վերարտադրվի մեր պետությունը կործանող խմբակը։ Մնացածը դու որոշիր, դու գիտես քո անելիքը։